բավականին շատացել են։ Այն օրը հաշվել ենք 18 հատ շուներ։ Իմ ոցը կծել են շները։ Թափառող շները Երևանի բնակիչների համար իսկապես խնդիր են դարձել։ Դպրոց, մանկապարտեզ կամ աշխատանքի շտապող երեխաներն ու ծնողներն ամեն օր ստիպված են մի կերպ կտրել անցնել անտուն շների օղակը։ Առավոտյան ժամը 8-ին, երբ ես գնում եմ դպրոց, այդ ժամանակ են շատ գալիս։ Մենք ճիշտ ասած չենք ուզում, որ տանեն սպանեն։ Հատուկ տեղեր կա, թող տանեն, պահեն։ Եթե այդքան կենթանասեր ենք, որ պետք է չկրակենք, չոչնչացնենք առաջվա նման, գոնե պետք է մտեղ լինի, որ տարվեն մասսական, գոնե հետազոտվեն, նոր բաց թողան։ Երևանի քաղաքապետարանը խնդրի մասին միայն վերջին 2 ամսում ստացել է ավելի քան 700 ահազանգ կամ քրոնիկ հասցեներ։ Հիմնախնդիրը լուծելու համար նախատեսվում է ստեղծել թափառող կենդանիների վնասազերծման կենտրոն։ Մշակեցինք ծրագիր և հասկացանք, որ պետք է իրականացնել քաղաքապետարանի ներքո գործող կազմակերպության միջոցով, որպեսզի ծրագրի շարունակականությունը ոչ մի ռիսկ չունենա և բնականաբար բիզնես շահ չհետապնդի։ Կենտրոնը կունենա անաստանբուժական կլինիկա և կացարան։ Մայրաքաղաքի տարբեր հատվածներից հատուկ մեքենաները շներին կտեղափոխեն կենտրոն, տեղում մասնագետները կզննեն, կպատվաստեն, կբուժեն և կստերջացնեն կենդանիներին։ Առկա ողջ տեղեկատվությունը իրացնելով 6000 ուրեմն հեկ շուն է գույքագրված, որոնցից 4500-ը պիտի միայն առաջի տարումը պիտի ստերջացվի։ Անասնաբուժի ցուցումով շները կացարանում կմնան մի քանի ժամից մինչև մի քանի օր, այնուհետ կհամարակալվեն և կհանձնվեն տարբեր ընտանիքների ու կազմակերպությունների խնամքին կամ բաց կթողնվեն նույն վայրեր։ Պետք է կենդանիների հիմնական խմբականակը վերադարձվի իրենց տարածքներ, որպեսզի մենք չունենանք այլ տարածքներից նոր կենդանիների ներխուժում։ Մինչև մեր ենթակառուցվածքների ձևավորումը մենք նախատեսում ենք, որ աշխատանքները այլ կլինիկաների հետ համագործակցելով կիրականացնենք։ Օֆսաննա Հովսեփյանն արդեն երկար տարիներ զբաղվում է կենդանիների պաշտպանությամբ։ Այժմ Երևանի ավականու կազմում իր աշխատանքը շարունակելով նա գտնում է, որ քաղաքապետարանի նախաձեռնությունը կարևոր է ինչպես կենդանիների, այնպես էլ քաղաքացիների համար։ Առաջին անգամ վերջապես տեսնում եմ թունելի վերջում լույս։ Սպանդով այդ հարցը միևնույնն է երբեք չէ լուծվելու և ստերջացումը միակ բանն է, որի միջոցով հնարավոր է որոշ ժամանակ հետո հասնել նրա մոտ փողոցում կենդանիներ չլինեն։ Ստերջացված կենդանիներ իրենք արդեն ոհմակներ չեն կազմում և շատ տարբեր գործոններ նրանց մոտ նվազում է և վերանում է։ Երևանի քաղաքապետարանից վստահեցնում են, արդեն այս տարի աշխատանքների արդյունքները տեսանելի կլինեն։ Ծրագիրը շարունակական է և 4-5 տարվա ընթացքում, եթե ծրագիրը նաև ուրեմն հարևան համայնքներում նմանատիպ լուծում ստանա, ակնկալվում է, որ կունենանք ամենանվազագույն քանակը կամ միգուցե կարողանանք նաև հասնել ուրեմն առանց թափառող շների մայրաքաղաքի։